Բարև, բոլորին եւ բարի գալուստ հարգելի հետեւողներ, մենք շարունակում ենք խաղալ Արագամի 2-ը։ Նախորդ հատվածում եթե կհիշեք մեր առաջադրանքներ, որպեսզի նկարչին առևանգենք, ինչը արդեն կատարված է առաջադրանքը, կտեսնենք իրան ճաղերի հակառակ կողմում ու այս խմբակցության առաջնորդը, որի հետ մենք ինքներս համագործակցում ենք, այս պահին մենք պետք է ինչ-որ զրույց ունենանք վերջինիս հետ, որից հետո ստանձնենք ստերևույթին հաջորդ սյուժետային առաջադրանքը։ Բերեք սկսենք խաղը, դուք ես ընթացքում բնականաբար չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել ձեր մեկնաբանությունները, լայքերը և զանգակի կոչակները ակտիվ պահեք, որպեսզի հրապարակող տեսանյութերը ծանոթման տեսքով ձեզ հասանելի դառնան։ Ես նշեմ, որ այս նկարչին առևանգելու մեր գլխավոր նպատակը կայանում էր նրանում, որ ինքը որոշակի տեղեկություններ գիտի այն մասին, թե որտեղից են առաջացել առհասարակ Արագամիները։ Կարծես թե Մարուոն նկարիչը չի ուզե մեզի հայտնել, ձեզ ծնել է մթությունը, ասես ասած։ Մեր հաջորդ առաջադրանքը արդեն հասանելի է մաս, հասանելի է մեր համար, հիմի շարժվենք այդ ուղությամբ, որպեսզի վերցնենք առաջադրանքը ու անցնենք բուն առաջադրանքի կատարմանը։ Ուրեմն նկարչից մենք իմացանք, որ ինչ-որ հանքահոր կա, այսպես ասած, որտեղից մեր հուզող հարցի պատասխանն ենք գտնելու առայն, թե որտեղից ենք առաջացել մենք Արագամիներս։ Դալինը Ռասիոմոն Տայինա շախտի Դայկիցո, Դայկիցո շախտեն է, Դայկիցո հանքահորն է, հանքափորն է։ Նկարագրության համաձայն բերեք կարդանք մի ուսնալի ասուշեստվավանի ասոբա Ախրանիա և մի շախտի Դայկիցո վիեսնից ես շտով նյայ ասոբյաննվը։ Նու իմացանք, որ այս հանքահորը խիստ վերահսկողության տակ է, այդ կնշանակե, որ ինչ-որ կարևոր բան կա դրանում, բերեք սկսենք առաջադրանքը, անմիջապես անցնենք առաջադրանքի կատարմանը, ինչպես նշեցի, դուք ամենակարևորը չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել ձեր մեկնաբանությունները, լայքերը, առհասարակ եթե խաղացել եք խաղը, կիսվեք ձեր կարծիքներով և այլն ժողովուրդ ջան։ Առաջադրանքը մեր համար սկսված է, կփորձենք ուշադիր լինել, կփորձենք հնարավորինս արագ, աննկատ խաղը հասնենք իր ավարտին։ Ու կենթադրեմ, այս ուղղությամբ պետք է շարժվենք։ Ու առաջին հակառակորդներին մենք արդեն կտեսնենք։ Ու ես ուշադրություն չդարձրի, որ ձա հատվածում էլ հակառակորդ ունենք։ Ոյ սերի գարում։ Վավ, առաջամը ստեղլ կմնանք մենք։ Կանի չենք մերը։ Փորձենք այս մասում կոնը այնպես ենել, որ ընդհանրապես չմեռնենք։ Բերեք մեր առողջությունը վերականգնենք նախև առաջ։ Հոպ, հոպ, հոպ։ Թողկա, թողկա, իս մեր հոգավորը իրա հարցեր հենց մի լուծենք։ Մինուս մեկ։ Մոտակայքում ոսկիկ տեսնեմ։ Այս կողմերը չունենք, չէ հակառակորդ։ Նույն ինչքանով հասկացա, մեր շարժումը այս առաջի ընդդիմացի հատվածով պետք է լինի, որովհետև միակ ճանապարհը փաստորեն հենց տեղ է։ Հոպ, հոպ, հոպ։
Ես մի հոգավորին վերևից սպանենք։ Նուա կարակրտը տեսա, որ սպանել ենք, այդ լավ չէ իրականում։ Բայց կսպասենք մենք, փորձենք համբերել։ Սարիկոնին նա է։ Հոստերինք փոխանք։ Բերեք սոր կանչենք։ Ուայ ես ենք Սարիկայի մեկ, տեսակ չէ ինչ։ Ապսոս, ապսոսոր։ Մի անգամ մեռանք։ Արի ստեղ կեսքու հարցերը թենցը մի լուծեմ։ Այս խաղի ամենա ուշադիր հակառակորդները, թշնամիները հենց է Սարիկաներն են։ Իրանք շատ զգոն են իրոքից։ Իրանց մոտ կստացվի։ Մեզի խանգարելը։ Բարեբախտաբար կարողացանք անցնել։ Դա տեսնենք ստեղ ով կա, ով չկա, հա, հերթական հակառակորդը ստեղ ունենք, սոր երևի ոչ էլ մենք սպանենք։ Կենտրոնանանք։ Ես ենք ու։ Արդեն լարիվ էքշն ենք մտեմ ենք։ Համպեր ենք մեղատըմ։ Շատ պարտ էր, բայց ես պարտ իրավիճակից կարողացանք ամեն դեպքում մենք դուրս կանք։ Բայց մենք մեր հետևից ենք ընկել սպայն։ Խնդրեմ, բարդ իրավիճակ էր, ընկերնային տիրոքից ես բարդ իրավիճակից մենք դուրս գայինք, եթե ավելի զգոն լինեինք, ավելի ուշադիր լինեինք, սկսելու ենք թավզային ճարած, մեր մոտ մեր տեսական տրադիցիա է դարձել արդեն, յուրաքանչյուր առաջը դրանքի ժամանակ, պետք կգոնե մի անգամ մենք փաստորեն մեռնենք։ Փորձենք այդ տրադիցիան խախտել արդեն, որովհետև մեկը ինտուրս ես մոտեցումը չի գա։ Մուշ Սարիկան։ Արիստեղ կու հարցերը թլխենցում դուտենք։
Sunt sau în pșegeanță în carte. Horse racing. Շատ դժվար էր, բայց մեկ էլ բամ horse racing. Մեզ տարածքը մեամ դիտարկ ենք, տեսնենք ովքեր են վտանգավոր, իրանց շարժին փորձենք, հետևել նոր շարժենք առաջ։ Վտանգավոր առաջին հերթին բնականաբար այս պահին վերևում գտնվող հակառակորդներն են ու կսկսենք վերևից։ Ներքևում առաջի արկում ունենք ոսկի, ոսկին էլ կվերցնենք մեր այս հատվածի առաջին հակառակորդը։ Դանդաղ քայլերով մոտեցա մեզի, շատ լավ։ Տեսնենք, միշկեն է մի հակառակորդը, նոր շարժվենք առաջ, բայց երևի թե փորձենք այս ծխնելույզից, ծխնելույզ է, օտանցքը ինչ է, ստեղից ներս մտնենք, այսօր էլ հմի ստեղ կսպանենք։ Մեր փոքր մելկա ու շատ լավ, սուր էլ ստեղից մի կսպանենք, ճանդան թե են մեր հոգավոր չի տեսնի, բայց ես մորացել էի, որ ես հակառակորդները իրանք հակին ուժեղ հակառակորդներ են ու իրանց մի անգամից սպանել է, այդքան էլ հեշտ չէ։ Քիչ առաջ մենք էլի պիտի ծախով ենք, բարեբախտաբար կարողացանք ամեն ինչ վերահսկել։ Բերեք ես ոսկիները վերցնենք, ինչ են ենք սոր սպանենք, անիմաստ ռիսկիք դիմենք իրականում, ժողովուրդ, շատ անիմաստ ռիսկիք դիմեմ ես, հարկ եղած դեպքում կարելի է բնականաբար ռիսկի դիմել, բայց եթե անհրաժեշտություն չկար ինչի համար, օրինակ ես փորձեցի հենց անմիջապես հայտնվել մեր հակառակորդի բուն տեսադաշտում, հետո նոր փորձել իրան սպանել։ Վերև չենք գրել մի,
Ու վեր ընդեղ տեսավ. Ու ուզեմ այս ոսկիները հիմնականում վերցնեմ։ Այստեղ սերի գարում եք։ Արի։ Այս մասում լիկը անգամներ հակառակորդը բացահայտեց այսպես ասաց իրա դաշնակիցների մարմինները։ Այստեղ արի եմ քու հարցերը ցավ լուծենք, բայց այս կանները երել ենք, բնականաբար մի փորձենք իշնենք ոսկիները վերցնել։ Մենք հոգավորին էլ սպանենք։ Հոպ, ավտողգա ես էլ թողգա։ Ինչ եղավ, ինչի բագի մեջ ընկավ ես խաղը, ինչ տեղի ունեցավ։ Թիկունքից անցանք, բայց որոշեց, որ պետք է մենք իրան չսպանենք, այսինքն խաղը մեր տեղը որոշում կկայացնի, էլի։ Այ քեզի բան։ Այսօրվա մեր խաղը սարսափելի վատ է ժողովուրդ։ Մեզիք տեսնի ստեղից։ Այստեղ սաղի վերա ֆիքսավելով պետք է շարունակենք, շարունակենք առաջ հերթալ։ Կարձ է, տես որ մենք կարողանանք հաղթել, որովհետև եթե մեր ձակը մարդի մեջ կմտնի, մարդիկը առագամին մեր կերբար է, դեպքում իմ կարել ես էլ ընտարպես շանս չունենք։ Հակառակորդը շատ հեշտությամբ կհանեմ մեր պաշտպանությունը, բայց մենք ինքներս չգիտես ինչի չենք կարող նույնը անել իրա հետ։ Ես դիտավորյալ իրականում կրվա, որովհետև
Ես տեմպերով մենք 4-5 անգամ էլ կարող են մեռնենք ժողովուրդ, այսօր մեր արագամ երկու խաղի շրջանակում ամենավատ մասն ենք մենք ունենում փաստորեն։ Այսօր մեր խաղը չի ուզե ստացվի։ Մենք էլ լրացուցիչ տապողականություն ունենք իհարկե, հետևաբար խաղը չի ուզե տեղ ունենա։ Այս պահին իհարկե զանգը չենք կարող պատասխանել, որովհետև ֆիքսված ենք խաղի վրա։ Երեք լավ, սորի սկսենք։ Սորի սկսենք ու երևի թե չֆիքսվիմ ես արդեն ոսկիների վրա։ Ոչ թե այն պատճառով, որ ինքը մեր մահվան պատճառը կդառնա, այլ զուտ այն բանի համար, որ ժամանակ չծախսենք։ Սուր եք անք, ինչ հետաքրքիր տեղեր է։ Մեր նպատակակետը կտանք իրականում, մեզ պետք էր ստեղ կալ, ինչ կա ստեղ, բայց ինչ-որ կերպարներ են, ես կարծես քարացած են, հա։ Ով, սաղ արագամի են երևի տե։ Դաբրացը դո ցելի։ Ինչ հետ ենք դառնալու, թե ինչ։ Այս բյուրեղները իրանցից երևի թե ինչ-որ կարևոր բաներ կնշանակեն, ինչ ընթացքում երևի թե մենք իմանանք, բայց այս պահին փորձենք հասկանալ, ինչ պետք է անենք։ Այս երևույթին էլի ետ ենք վերադառնալու։ Ահա, այնտեղ կտեսնեմ ինչ-որ թիրախ։ Եժաց։ Ես կամ բաններ էս առաջը դրանքը, շատ հեշտ առաջը դրանքեր, բայց չգիտես ինչի մենք քանի անգամ մեռանք, հաշիվն էլ կորցրինք քանի անգամ մեռանք, ու մենք տեսնենք, որ ստեղը մեռած են նաև ոչ միայն մեռանք, ոչ միայն մենք, այլ բոլորը մեռած են ըստ երևույթին, այսպես ասած, գլխավոր առանցքային կերպարների նպատակը հենց այդ բյուրեղը հավաքելն էր, ինչից հետո իրանք սպանել տվեցին բոլոր աշխատավորներին, այդ թվում նաև իրանց զինակից ընկերներին։ Բայց թե ինչ էր, իհարկե փակագծերը հələ որ այս պահին չի բացել խաղը, ու մենք երևի թե այդ մասին արդեն իմանանք հաջորդ մասում, երբ որ մեր ֆրակցիայի առաջնորդի հետ խոսենք։
Կամ էլ նկարիչ կարող է ինչ-որ բան հայտնել մեզի։ Ահա, ստեղի միջալից հակառակորդներ կան արդեն։ Ինչ-որ էս տարածքում հակառակորդներ մնացել են։ Բերեք զգուշ եղնենք, եթե հակառակորդ մնացել է, իհարկե վտանգը չի անցել։ Հոգինել եմ, գիտեք։ Դավի թերն կնդեղ էլի։ Սպասենք ես մեն խուկավորն էրտան, որ էրտան կարաչ մենք։ Խնդրեմ, խնդրեմ տեսեք ինչ տեղ ունեց ավելի։ Ես առաջը դրանքը իրական անեցք էր մեր համար։ Չեմ կարծե, թե իրանք շարժվեին։ Իգով նսեր, իգով։ Սպասենք ետ դարնան որ էրտունք։ Ես մեն հոգավորին ես պտի սպանեմ նոր էրտամ առաշպեց։ Sorry. Sorry, going late. Ma khurtan kam inch ex spanetsir indi. Dersum el sao en spanele. Ինչ-որ արագամիներ են հավաքելի ու սպասում են հրամանի։ Մեզ էլ չեն տեսել, մենակ թե վերջում չսեն թե ես պետի ես կերբարի հետ կարվիմ ու վերջում որոն է ես պահին։ Որտև ես ու մինում ընտամենը մեկ կյանք ու իրա հետ կրվել է ահավոր բարդ կլինի։ Ստանդարտ ինչ-որ իրավիճակ, ինչ-որ հեղափոխություն, ամենայն հավանականությամբ այդ աչքը թափացնել խաղի գլխավոր հակահերոսն էր։ Մենք խաղն ավարտեցինք ռեյթինգով, ընդամենը 6, կարելի ասել 7 րոպեում, բուն առաջը դրանքը իհարկե, բայց ընդհանուր խաղը երևի մեր մոտ արդեն կես ժամից ավել է։ Դե ինչ ժողովրդյան, այսօրվա համար այսքանը, դուք չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ մասերում, ցտեսություն բոլորին։